կետը հիմնադրվել է 2021 թվականից կարող ենք համարել։ Զգացել ենք, որ շուկայում կա կարիք որակյալ միս արտադրելու, տենց մի քանի ընկերով միացել ենք և ստեղծել ենք այս տնտեսությունը։ Տնտեսությունը հիմնված է մի քանի ցիկլից։ Մենք այս պահին գտնվում ենք ծնարանում, մեկ ամիս մայրի մոտ մնալուց հետո տեղափոխվում է Գոջիներին, ինքը կոչվում է նախաբթման սրահ, հետո տեղափոխվում է Բթում։ Պորկետը նաև ունի սպանդանոց, սպանդանոցում մենք ունենք լաբորատորիա, միսը ամբողջությամբ վերահսկվում է, ստուգվում է։ Տեսել ենք հնարավորություն կա տարբեր ծրագրերի աջակցությունով ընդլայնվել։ Իրականում լիզինգը Կոնվերս բանկի աջակցությամբ և պետական ծրագրերի աջակցությամբ շատ ստեղծում հարմարով է պայմանը, որպեսզի կարողանանք մրցակցենք շուկայում։ Լիզինգը վերցրել ենք, որպեսզի սարքավորումներ ձեռք բերենք, սարքավորումները որոշ մասը գալիս է Եվրոպայից։ Սարքավորումները թույլ են տալիս կառավարել ավտոմատացված կերպով սնունդի ջրի մատակարարումը, իրենց ջերմաշճանը, օդը։ Անլայման մասին միշտ մտածում ենք, դե շատ հանգամանքներ կա, որ պետք է ճիշտ վերլուծվի։ Առաջի խնդիրը այս ոլորտի, որ մարդիկ մտածում են անլայման և նաև վերջնական ապրանքի գինը մրցակցել ելնի ներմուծվող ապրանքի հետ, դա այն է, որ կերը արտադրվի Հայաստանում և անպայման լինի այս բանկի և պետական տարբեր աջակցության ծրագրեր, որպեսզի կարողանանք մրցակից ելնել։